Բարի մուլտիպլիկացիոն ողջույններ, իմ տաղանդավոր փոքրիկ հեռուստադիտողներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ամենով կարծես թե այս նույն բանն եմ կրկնում, բայց ինչ արած, այդպես է, ձեզ ողջունում է մունտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն հերոսները, մեր լավագույն բարեկամ Ապաչին և ժամապահ Քերին, Խոստացել է, որ այսօր երկար ժամանակ կտա, որպեսզի մեր մուլտիպլիկացիոն հերոսին նկարենք, Ապաչի ժամանակ շատ քիչ էր ժամանակը, որպեսզի ամբողջովին գեղեցիկ նկարենք, ձեր սպիտակ թղթիկները, գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը պատրաստ պահեք, այսօր առաջադրանք ենք կատարելու։ Քաղաք Երևան, Դավթաշեն 4-րդ թաղամաս, Աստղիկ Մկրտչյանը խնդրել է Քերի Մուլտիկնիկին, որպեսզի ձեզ և նրան Քերի Մուլտիկնիկը սովորեցնի նկարել փոքրիկ արքայադուստր վերնագրով մի գեղեցիկ հերոսուի։ Տեսնենք, կարելի է, իմ լավ բարեկամներ, և ես, որպեսզի ժամանակ շատ երկար չկորցնենք, հիշեցնեմ, որ, հիշեցնեմ, ճիշտ է, հիշեցնեմ մեր մրցույթի մասին, մեր լավագույն բարեկամ Ապաչին մրցույթ է հայտարարել, տեսեք, դուք ձեր հերոսներին ստեղծում եք այսպես, նկարում եք, կամ այսպիսին հերոսներ, որ Քերի Մուլտիկնիկն են նկարել ձեռքերով, ոտքերով, նկարում եք, կարող է դա լինել նկար պատմություն և մայրիկների, հայրիկների, տատիկների, պապիկների հետ միասին ստեղծում եք պատմություն փոքրիկ, ուղարկում Քերի Մուլտիկնիկին, լավագույն պատմության հեղինակները, նկարների հեղինակները հաղթող կճանաչվեն, կհրավիրվեն Քերի Մուլտիկնիկի արվեստանոց, կստանան մրցանակներ, հաղթող կճանաչվեն, իսկ այդ պատմությունը, եթե շատ լավ լինի, Քերի Մուլտիկնիկը խոստանում է այն եթերային դարձնել, գուցե մուլտիպլիկացիա, դա կորոշենք, տեսնենք ինչ կլինի, իսկ հիմա Աստղիկ Մկրտչյանի, քաղաք Երևանից, Դավթաշեն թաղամասից, Աստղիկ Մկրտչյանի առաջադրանքն ենք կատարում, փոքրիկ արքայադուստր, ուզում շատ դյուրին ձևով ձեզ սովորեցնեմ նկարել, այս հերոսուհուն, տեսեք, այսպիսի մի պատկեր ենք նկարելու, սամազի թելիկները կհամարենք, մեր արքայադստեր, կզակը, հիմա մազի թելիկները վերևից կարանձնացնենք այսպես պնջով, ականջները փոքրիկ, մազի թելիկներ, երևի թե աջակողմի է և ձախակողմի է հատվածներում մազապունջ նկարենք այսպեսի գնդակի նման, մեկ, երկու, գծիկներ, արքայադստեր թագը, մեկ, երկու, երեկ, այսպես չորս, թագն էլ պատրաստ է, ականջին խորություն կտանք իմ լավ բարեկամներ, տեսեք ուզում եմ աչքերը նկարենք, աչքերը մեր սովորած աչքերի նման չենք նկարի, կլորի, կծվածև, ուղակի այսպիսի մի պատկեր կնկարենք, տերևիկի նման, մեկ, երկու, կարծես թե տերևիկ լինի, մեկ, երկու, սևիկները կիսա լուսնաձև, կարող ենք թարթիչներ տալ, մեկ, երկու, երեկ, մեկ, երկու, երեկ, ունքեր, ոպ, որպսի քիթիկը շատ բարդ չլինի ձեզ համար, այսպիսի շատ դյուրին ձևով նկարված քիթիկ կանենք, գոր գծիկ, ոպ, ժպտացող գեղեցիկ բերանիկ կնկարենք, այսպիս, ոպ, շրթունքները կնդգծենք, մեկ, երկու կարծես սարեր լինեն, երեկ, հիմա ինչ է պետք անել, ես ուզում եմ այս հերոսուհուն նկարել երևի թե լճակի ափին այսպես նստած, իսկ ինչ ենք անելու, թաթիկներն ենք նկարելու այս մասում, մեկ, երկու, այսպիսի պատկեր, ծալում ենք դեպի վերև,
դեպի աջ, հիմա այստեղ շերտիկ, հագուստի շերտիկները, որպեսի նկարենք, մատիկները մի փոքրքը Երևան, ուսերը, այսնը կլորիկով մի անգամիս կանենք, թակավորական արկայադստեր, հագուստ է, վերջի վերջո, հիմա, ոտքերն ենք նկարել, նոր արդեն շրջազգեստը գեղեցիկ, երևի թե ուր է, մի փոքր բարակ մատիտը վերցնեմ, ոտքերն ենք նկարելու, այսպիսի, այս մասից ուշադրություն, կլորիկ, ոտքը, այսպիսի թեքություն ենք տալու, աչև ձախ ոտքերը, մեկ, մյուսը հակարակ, հայելու նման, երկու, այսպիսի ոտքեր ենք, նոր արդեն կարող ենք կոշիկները նկարել. Ես կողքից եմ նկարում սիրելի փոքրիկներ, կարող մի փոքր ծուր ստացվել, եթե ձեզ մոտ էլը ծուր ստացում, կարող եք ուղակի ռետինե ջնջոցով մաքրել և նկարել այնպես, ինչպես հարկն է, հիմա մուկ մատիտով ես ընգծեմ այն ինչ նկարել ենք, տեսակ ինչ ստացվեց, հիմա ամբողջովին իմ լավ բարեկամներ, հագուստ ենք նկարել, շրջազգեստը կարծես թե փորիկներով լինեն, այսպես, գծիկ, շարունակում ենք, կարծես թե եղեր մի լինի, ոպ, ոպ, այսպիսի նախշեր թևիկների վրա, նստաց է փոքրիկը, կապիչներ, եթե դաշտում է նստաց, գուծ է խոտիկներ, հետո կնկարենք լավ խոտիկները, մազերն էլ կարել այստեղ մեր մի քանի պնջեր նկարել, հիմա ինչ ենք անելու, ես ուզում եմ մազերը նարնջագույն ներգել, շեկո, այսպես ասաց հայերեն, գծիկներով կանենք, որ սպիտակ հատվածներ մնան, լավ է, անպայման, սպիտակ հատվածներ թողեք, քանի որ մեր ամենակախարդական մատիտը, դեղին մատիտը, վերջում մեզ օգնության է գալու, ռուսները իրենց լեզով ասում են ռիժի, իսկ մենք հայերենում ունենք շեկո բառը, շեկ, այսպես, մազի փնջերը, գալարած եվ այսպես կլորիկներով ներկեք, լավ է բաչ է, կոպերը ներքևի հատված, իսկ նարնջագույն մատիտով այսպես կնգծեմ, հիմա, հարձնում ենք մուկ դեղին մատիտը, կերը ինչքան ժամանակ ունեք մուլ տաշխար գնալու 5 րոպե, պետք է շտապել սիրելի փոքրիկներ, դեմքը այսպես մուկ դեղին մատիտով եմ ներկելու, կարող բաց դեղին մատիտով էլ ներկել, կամ կծերն է, կամ կարող եք վարդագույն, մարմնագույն, ինչպես ցանկանում եք, շրթունքները չներկեք, շրթունքները կարմիր կարող եք ներկել, այսպես ականջը չմոռանանք, անցնում ենք թաթիկներին, դեղին մատիտը մեր ձերքում է, ոտքերի ինք անցնենք, էլի կնգծենք սիրելի փոքրիկներ, ես էլ կցանկանայի ձեզ նման սովորական մատիտով ներկել, քանի որ էկրանին կարող է այդ գույները մի փոքր լավ չի երևալ, ես փորձում եմ յուղամատիտով ներկել, լավ է, ամենակախարդական դեղին մատիտն ենք վերցնում, թագը, կարող եք ոսկե գույն ներկել կամ ուղակի դեղին, սա էլ էսպես մի փոքր կերանգավորենք դեմքը, թաթիկները, ոտքերը և վերջ, կարմիր մատիտը ուր է և վարդագույնը, տեսեք կարմիր մատիտը կվերցնենք վարդագույնը, կարմիր մատիտով ուղակի հագուստը կնդգծենք, ծալքերը, թևիկը, նախշերը, այսպես շարունակ, ամբողջովին ուզում եմ ասել չեք ներկում, որիս նախշերը, թևիկի շերտիկները, ալիքները, այսպես, ծալքերն ենք ընդգծում,
ու այսպես շարունակ։ Դե ես կարմիր եւ վարդագույն եմ ներկելու։ Դուք ձեր հերոսն է, ինչ գույնով ցանկանում եք ինձ այդ գույնով էլ ներկեք։ Սիրելի փոքրիկ բարեկամներ։ Շտապում եմ, քերին ասում է շտապիր, քանի որ ժամանակն է մուլտ աշխարհ գնալու, ես հիմա շրթունքը ընդգծեցի։ Լավ է, հետաքրքիր հերոսուհի է, այ վարդագույն մատիտով սպիտակ թողված հատվածները հիմա այսպես կլցնենք։ Գերցիկ շրջած գեստով արքայադուստր է, մի փոքր էլ, եթե դեմքին նայեք, չարաճճի արքայադուստրը, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Ռարարամ, դարամ, դարարամ, դարամ, դարարամ, վերջ կոշիկները վարդագույն կներկեմ։ Հիմա խոտիկներ, մեզ հիմա հարկավոր են բաց կանաչ մատիտը, ավելի բաց և մուկ կանաչ մատիտները։ Մարգագետինը այսպես ուղակի կանաչով կճնշենք, այսպես սպիտակ թղթիկը։ Այսպես խոտիկներ, էլի խոտիկներ, վերջ, ուղղակի բաց կանաչ մատիտով ես սպիտակ թղթիկը հեռվում գտնվող դաշտերը ինչպես ցանկանում եք, այսպես կընդգծեմ և ձեր հերոսը լավ կերևա, նկարը առաջ կգա, ավելի պարզ կդառնա, թե դուք ինչ նկարեցիք, քանի որ սև գծերը գունավոր մատիտով ես մի փոքր այսպես, օ, սևը, սևը, ուր է սևը, ուր ես, ահա այն, ընդգծենք, ես շտապում եմ սիրելի փոքրիկներ, քանի որ ասացի, որ մուլտ աշխարհ էլ պետք է գնանք, դրա համար, դուք շտապելու տեղ չունեք, կարող եք մուլտֆիլմ դիտելու ժամանակ էլ ամբողջությամբ, դետալներով, գեղեցիկ, ներկել, նկարել, վերջացնել, ահա և մեր արքայադուստրը պատրաստ է, կողքից եմ նկարում, ոնց որ թե լավ է, ավելի գեղեցիկ կարելի նկարել, գիտեք ինչ, երբ որ ես ուղիղ նկարեմ սիրելի փոքրիկներ, այսպես, ձեզ չի երևա, դրա համար այս կողքից եմ նկարում, մեկ-մեկ կլորները, ձվածև կլորիկները, այնպես չեն ստացում, ինչպես կերի մուլտիկնիկն է ուզում, բայց ինչ ենք անելու, հաղորդումից հետո, ամբողջովին նկարելու եք, վերջացնելու եք մեր արքայադստերը, ինչ այլոց ասեմ, առաջադրանքը մեզ ուղարկել էր մեր մշտական հեռուստադիտողներից մեկը, քաղաք Երևան Դավթաշեն թաղամաս, 4-րդ թաղամասից Աստվիկ Մկրտչյանը, խնդրել էր, որպեսզի նկարենք փոքրիկ չարաճճի արքայադուստր, նկարեցինք, հիշեցնեմ, որ նաև մեր ապաչին մրցույթ է հայտարարել, դուք նկարում եք մեր ապաչի կերպարներից մի քանիսին, ստեղծում պատմություն, գուցե անուններ որոշեք նրանց համար, իմ լավ բարեկամներ, նկար պատմություն կամ ուղղակի հեքիաթ պատմություն, մեծերին կխնդրեք, որպեսզի ձեզ օգնեն, ուղարկում եք Քերի մուլտիկնիկին, հաղթողները մրցանակի կարժանանան մեր լավագույն բարեկամի կողմից, իսկ որպեսզի ձեր նամակները, հեքիաթ պատմությունները, նկարները հասնեն Քերի մուլտիկնիկին, ես պետք է հիշեցնեմ մեր հասցեին, քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, իհարկե մուլտիկնիկ հաղորդմանը, ժամանակն է հրաժեշտի, ժամապահ Քերին, մեր արքայադուստրը, ապաչին մեր լավագույն բարեկամ, ձեր սիրված բոլոր հերոսները այստեղ համարյա թե կան, և Քերի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս սիրելի փոքրիկներ, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը, իսկ հիմա այլ բույլդը, Bamba zip, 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 bamba zip